Դեռևս չմտածես, որ ես Ռաֆի թիկունքում կամ Ռաֆից թաքուն ինչ-որ բան եմ անում։ Չկա տենց բան։ Ես ուղղակի ուզում եմ հետդ խոսամ այդքան բան։ Բայց ինչի մասին, կոպեր։ Ինչի չէ, ում։ Քո մասին, Մերի։ Դու հիմա խմած ես։ Ավելի լավ գնա, մենք հետո կխոսենք։ Չէ։ Այս ամենալավ վիճակն է։ Չէ, խնդրում եմ, արի ես քեզ ճանապարհեմ, մենք հետո կխոսենք։ Քեզ թվում է մենք խոսալու ոչ մի բան չունենք։ Այնքան շատ բան ունեմ քեզ ասելու, որ չգիտեմ որտեղից սկսեմ։ Մերի ամբողջ գիշեր մտածել եմ։ Ռաֆի հետ էի։ Ինքը գնաց, ես մնացի մենակ, դրսում։ Դու գիտես ինչ բարդ է, երբ որ հարցի մի կողմում կանգնած անկերդ շատ հարազատ։ Իսկ մյուս կողմում կանգնած է։ Հանգստացի մի հատ, ու պետք չի տենց բաներ խոսալ։ Արի ես քեզ ճանապարհեմ, մենք հետո կխոսանք։ Դու հիմա այն վիճակում չես, կոպեր, գնա։ Այսքան ժամանակ չեմ ասել։ Չնայած երկար ժամանակը, որ չեմ ասել։ Ու դու երևի մոռացել ես, որ ես քեզ սիրում եմ։ Էդ ինչ ես տես նայում։ Մոռացել ես, հա, որ ես քեզ սիրում եմ։ Շատ ուշադիր լսում եմ։ Ռաֆն է։ Ես անծանոթ համար չեմ վերցնում։ Ասացիր, որ կզանգես։ Դեռ օրը նոր ապացվե։ Ուզում եմ հանդիպենք։ Հետաքրքիր է, հա։ Գիտեմ, որ հետաքրքիր եմ։ Դե տեղս գիտես, հիշում ես։ Հա, Արի, սպասում եմ։ սպասել պետք չի։ Ես տարածքում եմ։ Մտի ներս։ Հետաքրքիր է։ Արդեն ասել ես։ Լացել ամոթ չի։ Ինչի ես էլի եկել։ Ես երեկել եմ եկել։ Դու այստեղ չէիր։ Երեխուն մի քանի բան էի բերել։ Աշոտ, ես շատ շնորհակալ եմ, որ դու այն օրը օգնեցիր ու երեխուն բերեցինք այստեղ։ Բայց իրան ոչինչ պետք չի, ոչինչ մի բեր, ինքը ամեն ինչ ունի ու ոչ մի բանի կարիք չկա, իր համար ամեն ինչ արվում է։ Իսկ դու, քո համար էլ ամեն ինչ արվում, դու էլ ոչ մի բանի կարիք չունես։ Ուր ես գնում, խոսում ենք։ Ես ու դու խոսելու ոչինչ չունենք։ Ես քեզ շնորհակալ եմ, որ օգնեցիր երեխուն բերեցինք։ Աշոտ, հիվանդանոցում ենք, ես չեմ ուզում ձայնս բարձրացնել, ձեռքս թող։ Կներես զանգ է գալիս, պիտի պատասխանեմ։ Ալո։ Գրել էիր, որ զանգեմ։ Հա, բայց հիմա մենակ չեմ, հետո կզանգեմ։
Պապա տեր։ Պապայի զանգերին չեմ կարող չպատասխանել։ Մոտիկ մարդ է։ Պապաս։ Քեզ։ Հա, դու էլ։ Որպես մտերիմ մարդու աղջիկ։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե դու մի անգամ էլ այստեղ եկար, ես բոլորին կզգուշացնեմ, որ քեզ ներս չթողնեն։ Հավատա, դրա համար պատճառ կգտնեմ։ Ու ընդհանրապես հեռու մնա ինձանից։ Ինչքան կարող ես հեռու։ Հոպար, ես ինչ անում ստեղ, Նախ բարև ձեզ։ բարև հոպար, Եթե ես հյուր ունեմ, ուրեմն Իրան էլ իմ նման բարևում ես։ Իրան էլ իմ նման հարգում ես։ Ինքը իմ մոտ է եկե։ դու գիտես ես ով է, որ ես սրան բարև եմ, Հիմա երկուստ ես տեղ եք։ Հեսա կհասկանանք ով է։ Անցած անգամ ես տենց էլ չհասկացա ինչ եղավ։ Ու դու ինձ բան էիր պատմելու։ Հիմա որ սենց շնչակտուր եկել ես, գիտես թե հյուր ունենք, մենք իրան կլսենք, հետո երկար ժամանակ ունենք խոսելու։ Ես երկար բան չունեմ ասելու։ Չեմ էլ սիրում սենց հարցերի մեջ խառնվեմ։ Ուղղակի այլ տարբերակ չկա։ Որովհետև ընկերս է ինձ խնդրել, որ իր աղբորը օգնեմ։ Ու հիմա ես ազատության մեջ եմ, ինքը չէ։ Ցանկացած հարցով ես եմ զբաղվում։ Իսկ ով նորմալ բացատրում եմ։ Բացատրելու կարիք չկա։ Ու հիմա այդ ընկերոջս ընտանիքը վատ վիճակում է հայտնվել։ Որովհետև իր փոքր աղբերը սխալ ճանապարհով է գնացել։ Իսկ ես հիմա պետք է ամեն ինչ անեմ, որ իրանք ոչ մի խնդիր չունենան։ Հատկապես իր մաման։ Ու ստացվել անենց, որ ինձ խանգարում են։ Եթե դու իմ փոխարեն լինեիր, ինչ կանեիր։ Ձեռները կջարդեի։ Դե նույն բանը ես եմ անում։ հոպար հիմա քեզ ինքը ինչ ասի սուտ է, չգիտեմ ինչ է հետևիցս ընկել, բայց 100%-անոց սուտ է, չհավատաս, չկա տենց բան։ Ես ոչ մի բան չեմ ասել։ Ինչ ասես դու պիտի ասես։ Այսինքն կարա գրպանները դատարկի ու էլ ինքն էլ բան չի ունենա ասելու։ Արի։ Ինչի համար ես հիմա այդ ամեն ինչի ինձ ասում։ Նորություն է այս ամեն ինչը քո համար։ Դու հիմա լավ վիճակում չես կոպեր։ Լուրջ։ Ես իմ ամենալավ վիճակն է։ Գիտես ինչ, հիմա երևի քեզ թվում է, որ ես ոչ մի բան չեմ հասկանում, որ ուղեղս չի աշխատում։ Ու մենակ ինձ է թվում, որ ես հասկանում եմ։ Դու ինձ ոչ մի բան չես ասել։ Ես էլ ոչ մի բան չեմ լսել։ Իսկ հիմա խնդրում եմ գնա։ Դու հիմա շատ սխալ բաներ ես անում։ Չէ։ Ես էլ չեմ սպասելու, որովհետև ես իմ ամբողջ կյանքում սպասել եմ, որ վաղ ավելի հարմար առիթ է լինելու, որ քեզ հանդիպեմ, որ հետդ խոսամ։ Բայց մոտ ուշադիր նայ ինձ, լավ նայ։ Ու կհասկանաս, որ ամբողջ կյանքս անցել է վաղվա հարմար առիթին սպասելով։
Իսկ քեզ ոչ մի բան չի ասում, որ ես հիմա Ռաֆենց տանն եմ գոպեր։ Ապրես։ Էս Ռաֆի տունն է։ Էս քո տունը չի։ Ու ոչ էլ էս քո տեղն է։ Մեր ես խոսել եմ Ռաֆի հետ։ Ես եմ Ռաֆին համոզել, որ խաղից դուրս եմ։ Բայց ես քեզ անկեղծ եմ ասում։ Ես քեզ այնքան եմ սիրում, որ սիրտս քո համար ցավում է։ Մարդ ինչքան պիտի ուժեղ լինի, որ սիրած աղջկան հանդիպի ու ոչ մի բառ չասի։ Ես քեզ խնդրում եմ, էլի մի քիչ մտածի, էլի, մի քիչ։ Ու որ մտածես կհասկանաս, որ իրոք սիրում եմ քեզ։ Ես մտածել եմ, որ այդ ամեն ինչը մանկական սեր է եղել, որը անցել գնացել է։ Դու իմ շատ լավ ընկերն ես։ Սուս մնա։ Ինչ մանկական սեր։ Քո մոտ ինչի չանցավ այդ մանկական սերը։ Դե թող անցներ։ Բայց դու չես մոռացել, չէ՞։ Դու մինչև հիմա Ռաֆին սիրում ես, չէ՞։ Մի հատ հանգստացի ու դուրս գնա։ Դուրս արի։ Հապար չեմ հասկանում։ Կարևորը որ ես եմ հասկանում։ Էսովա ու Դատարկի գրպաններդ։ հապար դու հիմա սրան ես հավատալու։ Չէ, աշկերիս։ Դատարկի գրպաններդ։ Դու լավ գիտես, որ ես չեմ անի դատարկի ալիք։ Արագացրու, ալիք։ Հետո։ Թաշկինակ պահել է հլմոդայի մեջ, հա? Հապար ես չգիտեմ ես ինչը։ Ես չգիտեմ ես ինչը, եսի ինչի։ Կավակ գլխացավի դեղա։ Գնում ես, լավ մտածում ես, ոնց ես ինձ պատմելու, ով է քեզ քաշել այս ամեն ինչի մեջ, ալիք, դու լավ գիտես, որ ես 2 րոպեում կարամ ամեն ինչ իմանալ։ Գնաս տես։ Դու սպասի։ Քիչ ես արել։ Ինչ արել ես քիչ ես արել։ Ես ուրիշ տարբերակ չունեի։ Ընկերոջս խոստացել էի, որ պիտի օգնեմ։ Աղբերը վատ թեմաների մեջ ես հիվանդները փողոցներում մնալու։ Նենց որ Սա ինձ հետո ինչ հարցեր լինի, տեղս է գիտես։ Օրվա մեջ ոչ ժամն էլ լինի, զանգում ես։ Այս ամեն ինչի հետևում ալիքի նման ջահելներ չեն կանգնած։ Սրանք գործիք են։ Սրանք գործիք են։ Ես կզբաղվեմ սրանով։ Կզբաղվեմ։ դու էլ իմ տեղը գիտես։ Երբ որ պետք լինեմ զանգի։ Դու
Դուրս արի։ Դու քեզ լրիվ կորցրել ես։ Ես մենակ իմ համար չեմ եկել։ Ես քո համար եմ եկել։ Մեղքս գալիս ես։ Ես։ Հա դու, որովհետև չես հասկանում ինչ ես անում։ Չես հասկանում, որ Ռաֆ ընդամենը պահի տակ է այդ որոշումը կայացրել։ Պահի տակ ընդամենը Մերի։ Հիմա ինչ ես անում ես տանը նստած, հա? Սպասում ես, որ Ռաֆը քեզ սիրելու, հա? Դու շատ բան չգիտես, Մերի, դու լիքը բան չես հասկանում։ Ես գիտեմ մի բան, որ ես սիրում եմ Ռաֆին։ Ուրիշ ոչ մի բան ես չեմ ուզում իմանամ։ Ռաֆին անին էլ է սիրում։ Ու գիտես որն ամենավատը, որ Ռաֆն էլ անին է սիրում։ Հերիքա։ Ես էլ եմ էտ ասում հերիքա, մի մն այս տանը գնաց տեղից։ Ես էլ եմ շատ բան հասկանում։ Շատ բան։ Ես գիտեմ իրանք իրար հետ չեն լինելու։ Ես սիրում եմ Ռաֆին։ Ու գիտեմ, որ իր հոգատարությունը ինչ-որ մի բան նշանակում է։ Ու հանկարծ ինձ չասես, որ այդ ինչ-որ խղճի զգացումից ելնելով է։ Գոնե ես շատ լավ գիտեմ, ինչ է անպատասխան սերը։ Այդ շատ դժվար բան է։ Ամեն մեկը չի դիմանա դրան։ Մերի դու որ հաստատ չես դիմանա։ Ինչին ես կդիմանամ, այդ ես գիտեմ։ Դու քեզ նենց մի պահի։ Ոնց որ միջև այդ մենք իրար հետ շփվել էինք ու ես քեզ հիմա դավաճանում եմ, մի պահի քեզ տենց։ Դու ինքդ ասեցիր, որ Ռաֆին ասել ես, որ դու խաղից դուրս ես։ Ուրեմն խաղից դուրս մնա կոպեր։ Ու հիմա գնա։ Գնա կոպեր, գնա։ Լավ մնա։ Ես արդեն գնամ։ Չասեցիր, որ հայրը Չկարողացա։ ավելի լավ է իմանա։ Այսպես ավելի դժվար կլինի իր համար։ Հասկանում եմ, որ ճիշտ եք։ Բայց ինքը հիմա լրիվ ուրիշ լուրերի է սպասում։ Համ էլ ես պատրաստ չեմ։ Որ արթնանա, ասեք, որ կգամ, հա։ Անպայման, վաղն էլ դուրս կգրենք։ Ես հաստատ կգամ։
եմ հասկանամ մենք ինչ-որ պայմանավորվածություն ունենք, որ ես մոռացել եմ։ Կարևոր թեմա կա։ Դու ինչ-որ պետքա անում ես։ Ես ինչ-որ պետքա տալիս եմ քեզ։ Հիմա ինչ կա խոսալու։ Օպարիս ականջին ասել է, որ այս թեմայի մեջ եմ։ Այդ լավ չի, որ Վլադը սրա հոտը առել է։ Դու ինձ լավ գիտես։ Առաջինը ես չէի ուզի, որ Վլադը այս ամեն ինչի մասին իմանար։ Բայց նորոյ ինքերը շատ է խառնվում մեր գործերի մեջ։ Ով։ Ռաֆը։ Հա, հենց Ռաֆը։ Մի ժամ առաջ էլ հորեղբորս մոտ էր։ Վլադը որոշել է բարձի, ով այս ամեն ինչի հետևում կանգնած։ Ու որ որոշել է կանի։ Այդ քեզանից չի։ Ինչ ես թողել, որ Ռաֆը խառնվի քո ու Վլադի գործերի մեջ։ Հիմա ինչ վախեցել ես։ Կարող է Ռաֆը վախացրել է։ Ես քո մասին ուրիշ կարծիքի եի։ Բա մի բան արա։ Ինչ անեմ։ Ասում եմ Վլադը տեղյակ է։ Ուրեմն նենց արա, որ Ռաֆը կյանքում էլ քո գործերի մեջ չխառնվի, որ իր տեղը իմանա։ Ինչ անեմ։ Ես պիտի ասեմ։ Համե չեմ հասկանում Ռաֆին ինչի համար եկտես մեզ պրոբլեմ սարքել։ Ինչ ես թողել, որ հասնի Վլադին։ Ես քո մասին մեծ կարծիքի եի, գիտեի նորմալ տղա ես։ Ինչ անեմ։ Ես ինչ որ անելու ա քեզ արդեն ասել եմ։ Էլ ասելու բան չունեմ։ Հիմա այս հարցը կարող է դու փակես կամ չփակես, բա հետո։ Եթե ինչ որ մարդ կա, ով որ քո համար պրոբլեմներ է ստեղծում, ուրեմն պետք է բացատրես այդ մարդուն, որ չի կարելի։ Որ չխառնվի քո գործերի մեջ։ Որովհետև եթե այս անգամ խառնվել է, կարող է մի անգամ է խառնվի։ Ամեն Ռաֆը տես մեծ զուգ չի, որ տես վախեցել ես։ Ես Ռաֆից չեմ վախեցել։ Մի խոսքով Ալիկ։ Ինչքան էլ ասում ես, որ չեմ վախեցել, ես տենում եմ, որ վախեցել ես։ Նայ ես չլինի ես Վլադի հետ հարցեր ունենամ։ Ուրեմն նենց արա, որ Ռաֆը քեզանից ավելի շատ վախենա։ Հասկացար ինձ։ Հաջողություն։ Կարած գնաս։ Հերդ Աշոտի հետ ու ձեռքով իրար բարևում են։ Այս արդեն նորություն է։ Շփվում են իրար հետ։ Կոպեր ոչ մի բան չգիտեմ։ Բայց սրա պատճառով Ռաֆը նստեց։ Ուզեմ չուզեմ արագ լուրերը հասնում են։ Ես չեմ ուզում Ռաֆին քննարկել։ Չենք քննարկում, պապ, ուղղակի խոսում ենք։ Այդ ոնց ալնում, որ Ռաֆը ներսում խնդիրներ է ունենում։ Ու այդ նույն մարդիկ ներսի ասում են, որ Աշոտն է այդ ամեն ինչի հեղինակը։ Ինքն է փորձում բարթացնի Ռաֆի կյանքը։ Հիմա ես քեզ հարցնում եմ, դու տեղյակ ես դրա մասին, թե չէ։ Չէ՞ որ պայմանավորվել ենք, թե ու տիկուն կլնենք իրար։ Օգնենք իրար։ Տեղյակ ես, թե չէ։ Չեմ հասկանում։ Ոչինչ չեմ հասկանում։ Ոնց ասեցի Մակիչ, կինը մահացել է։ Ինքն էլ դե գիտես, խմելու է ծեր ուներ։ Վերջը տեսար։ Ված շրջապատի մեջ է եղել։ Ունեցած չունեցած այդ մի երեխեն է, ասում են կնոջ մահից հետո անկատուն է տվել։ Մնացածը արդեն գիտես։ Խաչատրյան, այդ մանկատան ձեռը կրակն եմ ընկել։ Բարդ պրոֆիլ է ընտրել աղջիկդ։ Ինձանից լավ գիտես, տենց երեխեքը ինչ տներում են մեծանում ու դրանց մեջ ովքեր կան։ Ոչինչ չայլ է, չի գիտակցում։ Մտածում է խեղճ երեխեք են օգնի։ Չի էլ հասկանում, որ մի 10 տարի հետո այդ երեխեքը իրանից ավելի շատ են կյանքի փորձ ունենալու։ Մեր գործի նման էլի, անշնորհակալ գործ։ Հաստատ։ Բայց ոչինչ,
Ոնց գնացել այդ ճանապարհով, տենց էլ հետ կգա։ Լսի Խաչատրյան, այդ սպանվածը բարեկամներ ունի։ Գործով հետաքրքրվողներ չեն եղել։ Ոչ մեկ էլ երևի շփում չի ունեցել։ Այդ լավ է։ Պետք չի, որ աղջկաս հետևից գնացող եկող լինի։ Դու դրանց լավ գիտես։ Կներես պետք է խոսեմ։ Հեչ հարմար պահի չես զանգել։ Խոսալու բան կա։ Ես չեմ հասկանում, ես համարս հավաքելը քո մոտ սովորություն ա դառել։ Կարևոր է մակիչ։ Քո այդ բոլոր գործերը վերջացրել ենք։ Քո անվան հարցն է։ Չհասկացա։ Ես քեզ դրսում սպասում եմ։ Սենց է էլի Խաչատրյան ջան, չեն թողում մարդը աշխատի նորմալ։ Լավ գնացի։ Հաջողություն։ Հեն ինչ կա։ Լսի դու այդ Ռաֆի մասին ինչ գիտես։ Էլի բան ա եղել։ Չէ, ոչ մի բան էլ չի եղել։ Եկել է քո գործերին խառնվում, որոշում ա դու որտեղ ապրես, ոնց ապրես։ Այդ հերիք չի չգիտեմ աղբորդ քեզ ոնց ա ներկայացրել, պլյուս դրան երեք Վլադի մոտ էր։ Հասկանում ես, Վլադի մոտ։ Վլադը հետս երեկն հենց ա խոսացել, որ քիչ էր մնում։ Ոնց։ Վլադի մոտ։ Ես գիտեմ այդ տղեն մեր համար լուրջ թեմա է դառնալու։ Վլադը արդեն հետաքրքրվում է, իսկ էդի ահա որա։ Ես այնց կփակեն տանը, դու էլ փողից կզրկվես։ Տենց բան չի կարա լինի։ Հիմա ինձ ավելի շատ է փող պետք։ Հարցին մենակ մի լուծում կա։ Այն ինչը մեզ խանգարում է, վերանում է մեր ճանապարհից։ Հետո ամեն ինչ դառնում է նենց, ոնց որ առաջ էր։ Ես չգիտեմ դու ոնց, բայց ես չեմ կարող թողնեմ, որ Վլադի մոտ ինձ խայտարականողը հանգիստ ապրի։ Դու Վլադի մասին մենակ լսել ես, իսկ ես հետը ապրել եմ։ Հորս տեղը ինքն է ինձ դասիրակ է մեծացրել։ Ինք ինձ կյանքում խփած չկար։ Երեք խփեց ու այդ Ռաֆի պատճառով։ Լավ մտածի մոս, հետս ես թե չէ։ Նայ, անես չլինի, որ հետո իրա պատճառով մեր այդ փողոցում մնա։ Հետդ եմ, ասա ինչ ենք անում։ Կասեմ, արի գնացինք։ Ինչ ա եղել։ Ռավն է էլի քիթը մեր գործերի մեջ մտցնում։ Իսկ կարա կնենց անեք, որ ես այս խոսակցությունների մեջ չխառնվեմ։ Էլ Ռաֆի անունը չլսեմ, հա։ Այսինքն, երբ որ պրոբլեմ կա, ես մենակ եմ, հա։ Տես ոնց կլինի։ Փողի ժամանակ մենակ չեմ։ Տոնդ փոխի։ Ինչի ոնց եմ խոսում։ Ասում եմ տոնդ փոխի։ Ստեղ ընկերդ չի նստած։ Ընկերդ չեմ, բայց մի քիչ գործընկերդ եմ։ Ուշադիր լսի քեզ ինչ եմ ասում։ Ռաֆը քո խնդիրն է։ Նենց արա որ չխառնվի ու վերջ։ Այս հարցը ես առանց քեզ կլուծեի։ Բայց այս անգամ հարցը շատ լուրջ է։ Ռաֆը Վլադին է խառնես ամեն ինչի մեջ։ Դու գոնե հասկանում ես ինչ գիքս ես տվել։ Ռաֆը սկսել է Ալիկով հետաքրքրվել։ Ու այդ իրան հանել է Վլադի վրա։ Վլադն է ոչ Ռաֆա, ոչ էլ Ալիկա, որ տենց հեշտ արանքից հանեմ։ Դրա մասին շուտ էր պետք մտածել։ Այն ժամանակ, երբ իր աղբոր տղուն գործի մեջ էիր խառնել։ Ես չեմ ուզում Վլադի հետ խնդիրներ ունենամ։ Դրա համար էլ դու հիմա ինձ կօգնես, որ այս հարցը մենք լուծենք։ Ես քեզ օգնեմ, հա։ Մոռացի դրա մասին։ Կարող է հիմա էլ իմ անունը ջրի երես դուրս գա։ Դու գոնե գիտակցում ես, որ միակ օգնող ձեռքը իմն է։ Ուզում եք էտել կտրեք, հա։ Ես ձեր կանաչ լույսն եմ, հետո ինչ եք անելու։ Դու Վլադի կապերը լավ գիտես։ Եթե ինչ ջրի երես հանեց, հերթը քոնն է լինելու։ Ու այս պատմության մեջ ամենաշատը դու ունես կորցնելու բան։ Ես ով եմ։ Լասա Աշոտ։ Բայց որ ասում ես Մալայան մակի չէ։ Հանգստացի մի հատ։
Մնում էր այդ լակոտի պատճառով անունս ջուրը գցեմ։ Դու գոնե գիտես այդ աթոռը ինձ ոնց է հասել։ Ինչ ջանքերի շնորհիվ է հասել։ Հա, ոնց չէ։ Այդ հարցը պետքա լուծեք։ Շատ արագ։ Այս հարցը լուծելու մի տարբերակ կա։ Այդ Ռաֆի երկար թևերը պիտի կտրենք։ Չեղավ տենց։ Մոռացի դրա մասին։ Ուրիշ տարբերակ չկա։ Իրանով էր ասում ընկնել ոտներիս տակ։ Միշտ էլ տարբերակներ լինում են։ Ասում եմ մոռացի դրա մասին։ Չեմ հասկանում, ինչ ես թևեր այդ փռը Ռաֆի վրա։ Բերթու որ գլխին սարքում ենք, տես չէր անհանգստանում։ Հիմա ի՞նչն է փոխվել։ Մի ժամանակ աշկիդ փուշն էր։ Ես էլ ուզում եմ հանեմ, որ տեսողությունը չվնասի։ Էլ չենք խոսում դրա մասին։ Մոռացի ասում եմ։ Ու չփորձես ինձ շանտաժ անել։ Մի մոռացի ես ով եմ։ Ես չեմ մոռանում դու ով ես։ Ինչ եք լուր։ Անի։ Մամ, ինչ ես ուզում որ ասեմ։ Չգիտեմ, տնից դուրս ես եկել աշխատանքի ես գնացել, հետաքրքիր բան չի եղել։ Բան չկա ինձ պատմելու։ Այնտեղ որտեղ ես գնում եմ, քեզ հետաքրքրող բան չկա։ Չեմ ուզում անիմաստ ջղայնացնել։ Էլի լավ չես։ Ան, ես ինձ շատ վատ եմ զգում։ Գնում եմ խոսում եք, գալիս եմ լռում եք, ես եմ ձեզ խանգարում։ Չէ։ Բա ինչ։ Մամ, մի բան եմ ուզում հարցնել։ Ինչ լավ է։ Գոնե այդպես ձև տանք, որ զրուցում ենք, ասա։ Պապան ինչ գործ ունի Աշոտի հետ։ Ինչ Աշոտ։ Դու շատ լավ հասկանում ես ում մասին եմ հարցնում։